Դերասան Հովհանես Ազոյանի եւ նրա նախկին կնոջ Մերի Մարտիրոսյանի ամուսնալուծությունը տարիներ առաջ մեծ բում առաջացրեց համացանցում։ Սույքը երկար տարիներ միասին ապրելուց եւ երկու դուստր ունենալուց հետո կանգնեց նման որոշման առաջ ու բաժանվեց։ Թեև նրանք սկզբնական շրջանում թաքցնում էին իրականությունը, այնուամենայնիվ եկավ ժամանակ, երբ այլևս թաքցնել հնարավոր չէր։ Ու նշենք նաև, որ Հովհանեսն այսօր արդեն երկրորդ անգամ ամուսնացած է։ Օրեր առաջ Մերին, ով կարելի է ասել մեծ պահանջարկ ունեցող դիմահարդար է, թանկարժեք ռեստորաններից մեկում նշել է ծննդյան տարեդարձը։ Երեկոյին ներկա են եղել Ավետ Բարսեղյանը, Լուսինե Թովմասյանը, Կամո Թովմասյանը եւ այլ հայ հայտնիներ։ Գերշեքեղ տարեդարձի կադրերը Սթար Նյուզը ներկայացնում է այս հոլովակում։